on sa staví računí kolo tomu, ktoré sú dosť, to staví pamäť de punkt ači abim gavit hanek, jete če gane amačar vačar kecaval. Իսկ ես տարի մթերումներով ինչ ենք սպասում։ Մթերումներով պատրաստ ենք արդեն, մոտավորապես սեպտեմբերի 7-8-ին կսկսենք և նախորդ տարվա վրա շուրջ 20%-ի Պաշտոնակը ավելանել է 10%-ով, այսինքն գինը ոնց որ անցած տարի 40%-ով հայտարարել են ապրիլ ամսից արդեն դերակատարում։ Խաղաղորդները պայմանագրերը ապրիլից սկսած կնքվում են ու այս տարի էլ ոնց որ բերքը ճիշտ է, մի քիչ պակաս է քան անցած տարի, բայց տարին առաջ։ Ուզում ենք հիմա շուտ սկսել այս պրոցեսները արագացնել, որպեսզի սեպտեմբերի 7-ից կարողանանք։ Իսկ մենք հաշվարկ ունենք այդ մի կիլոգրամ խաղողի ինքնարժեքը ինչքան է։ Ահա վարչապետ, գնահատականները տարբեր են, սկսած 80 դրամից, 78 դրամից, տարբեր գնահատականներով, այս տարի ասում են կարող ապաստել մինչև 100 դրամ, բայց այդ շատ հարաբերական է, այդ հաշվարկի բանը ինչքանով, ինչ գործունեով է ներառված։ Մենք դրա վրա բավական ռեսուրս ծախսել ենք ժամանակին, որպեսզի ռեալ պատկերը հասկանանք։ Այսօր նաև մեր գովացիներին ասում էին, որ մենք պետք է հասկանանք, որ գոնե Հայաստանի շուկայում տեխնիկական, այսինքն գինու սորտերի բալանսը մի քիչ պետք է մեծացնել, չափաբաժինը պետք է մեծացնել, որովհետև հիմա շատ մեծ դիսբալանս ունենք։ Հա, դիսբալանսը, բայց միևնույն ժամանակ սպառող արտադրանքի տեսանկյունից կոնյակը շատ ավելի մեծ բաժին ունի, այդտեղ արդեն շուկան փոխվել է կարգավորվում և հակառակ պարագան է էլի ռիսկային կարող լինի։ Դե հիմա մենք Հայաստանում ինչքան ենք արտադրում տեխնիկական սոֆտի խաղող գոնե մի 200,000 դրամ ընդհանուր առմամբ վերամշակված անցած տարի 180,000 տոննա վերամշակված։ Մենակ կոնյակը, չէ՞։ Չէ, ընդհանուր վերամշակված։ Ընդհանուր վերամշակված։ 70%-ը 150,000, 120,000. Ամեն դեպքում, պան վարչապետ, փորձում ենք այնպես անենք, որ եւ պրոցեսի առումով կազմակերպված լինի եւ օրինակելի, ասենք, սա մեր մեծած Երևանից դուրս ունենք 3 մասնակից։ Մեկը Արմավիրում, Արմավիր քաղաքում, հարգալ եք դուք, մյուսը այստեղ եւ երրորդը Տավուշի մարզում Վերդ քաղաքում եւ այստեղ բոլոր արտադրական գործընթացները բոլոր մասնաշուկաներում ունենք, սկսած խաղի մթերումից մինչև կոնյակի սպիրտի հնացում։ Յուրաքանչյուր մասնաճյուղում բաշխում ենք սպիրտերը հավասարաչափ, որպեսզի ճգնաժամային կառավարման պարագայում մենք ունենանք սպիրտերի համաչափ բաշար յուրաքանչյուր մասնաճյուղում։ Այս մասնաճյուղում խաղի մթերումը կազմակերպվում այստեղ ավտոմատաշարժման միջոցով, գյուղատնտեսները մեր խաղողները վաղ լավումից սկսում են աշխատել, խորհրդատվություն, բուժանքներ ենք տրամադրում, պարարտանյութեր, ինքնարժեքով, երբեմն ինքնարժեքից ներքև, իսկ հետո խաղաբորսները վճարում են, երբ բերքը հանձնում են, ստանում են իրենց վճարումը։ Տեղում։ Չէ, իրենք ստանում են, մենք ընդունում ենք բերքը, երրորդյա ժամկետում վճարում ենք։ Երրորդյա ժամկետով։ Մենք երրորդյա ժամկետում վճարում ենք խաղաբորսին ընդունված խաղի դիմաց։ Երրորդյա ժամկետ։ Երրորդյա ժամկետում։ Կոնյակ։ Հիմա մենք որ օրենք ենք որոշում ենք ընդունել, որ մաքսիմ 30 օր ընթացքում պիտի վճարեն, մի շատ երկան ասում են դա շատ կարճ է եւ այլն եւ այլն, խնդրում են գոնե 60 օր դարձնել, բայց ներողություն եմ խնդրում, այսօր մենք նաեւ մեր գյուղացիների հետ ենք խոսում, որ ի վերջո լավ պետք է X պահ գա, երբ որ մենք կոնյակի բրենդի արտադրության մեր ստանդարտներում բան անենք կոնկրետ անենք, եւ դա նաեւ բան է, չէ՞, որ մենք պետք է համադրենք մենք տարեկան ինչքան կոնյակ ենք արտադրում եւ ինչքան խաղում մթերում, որպես դենք քշերքի վրա, դա իրար հետ ինչ հարաբերություն, այդ խնդիրներն ամեն անգամ
չեն կանդրադառնում, այն որ 2018-ից հետո մի քանի անգամ փորձել է դա, բայց էլի մտավախություններ, գործաններ կփակվեն, աշխատատեղեր կփակվեն, իսկ ինչ փոփոխությունները այդ մտավախություններին բերում են, պարոն վարչապետ, բայց բայց ինչքան ուշացնում ենք, ինչքան ավելի մենք խնդիրներ ենք ունենում, որոնք խորանում են ու դրանք հիվանդությամբ հետո հաղթահարելը դառնում ավելի դժվար։ Ես ճիշտ եմ հասկանում, որ մթերումները, այսինքն Երևանում մթերում չի ա։ Չէ, Երևանում մենք ունենք հնեցման գործընթացը ու բաժանում է եւ շշալցում։ Շշալցումը միայն այնտեղ։ Մթերումը մասնակցում է։ Մթերումը 3 մասնակցուղերում, փորումը 3 մասնակցուղերում, սպիրտի հնեցումը 3 մասնակցուղերում, Երևանում միայն հնեցում եւ ու բաժ եւ շշալ։ Հայաստանի բարգավաճման համար ճանաչում եմ։